Էլի պատերազ, էլի իրար խփել, պուլերնել եկան խասանին ատեղ։ Ահ ու թողի տեր տեխնիկան կփախի մտիմ տուն։ Կութում Թշնամին կրակ է բացել գյուղացու տրակտորի ուղղությամբ։ Ահ ու չկարամ սարքեմ։ Մեկ էլ տենաս բոյն կետա։ Ձերներ թողա չկարա բոլտել տնա։ Չորրորդ օրն է, խաչիկը քանդել է տրակտորը, բայց նորոգել չի ստացվում։ Երեք քարի հետևից աչքը տրակտորին, հետևում է Թշնամին։ Չորս օրը քանդե։ Հենց խաչիկը գործը սկսում է, անձրևի պես կրակ է թափվում անկախ Հայաստանի Կութ գյուղի գլխին։ Կրակ են պուլին իրար վրա, կրակի պուլին կուքերի դոշին, աշկմել լրիվ էյաներնա, կրակվեսնա։ Կութ են հրավիրում գյուղացիները, այսօր Երևանում գունագեղ տոնակատարությանը անհամբեր սպասող քաղաքացիներին, այստեղ ամեն գիշեր է երկինքը գունագեղ, ճոխ հրավարություն են ապահովում ադրբեջանցի զինվորները։ Ադրբեջանցիները ընդդեղից կրակ են ու սաղորը սայլուտի մեջ են։ Մենք քո հրավարության մեջ են, այն պաժարի մեջ են։ Երբեք ավելի վախեցած չեն ապրել սեփական տանը, քան վերջին մեկ տարում։ Առաջին անգամ այս տարի Կութում զգում են, որ անկախ չեն։ Ես անկախ չեք համարում։ Չէ, եպ անկախ եղանք։ Որ մի մարդ ուր սահման չկանապահ, էլ ինչ անկախություն։ Կախված է թուրքերուց, ուզեն թողեն շնչենք, ուզեն չթողեն չենք շնչենք։ Ձեր Փաշինյանն էդպես է որոշել։ Դացա ինքը մուրած կանություն կենաս դերնդեր խնդրակասա։ Մեր քերիներուն բերեք, մեր զոհվածներուն ճուրեսուր օրեկանը 3 հատ, 5 հատ, 1 հատ, լա մեր ջայել տղերքի զոհված տղերքի դիակներ չկարծա։ Ավակաբերա, բա որ անկախախի ջավակաբերա։ Զոհելուն տարավ զոհեց։ Ուր է անկախության օր։ Էնա, անա այնա թուրքերն են։ Այն քարի տակից մեկը չես։ Կրակեն գեղենք անկախություն։ Անկախ, կո անկախ ենք, Հայաստանի կառավարությունից անկախ ենք, չկա։ Կութում պատերազմից մնացած վերքերը դեռ չեն սպիացել, հին վերքերին նորերն են ավելանում ամեն երեկո, երբ Թշնամին թիրախում է պահում Բաքում խաղացող երեխաներին։ Լալու երկիրա, սեքի մեջ եմ, ինչ անկախություն, այ քուրջան։ Հարազատներ ենք կուրցերը, մահացած են, կեսին լաչ գետած, ինչ անկախություն։ Գիշերը եկեք, պրոժեկտորը միշտ տեսնում է, լիսը, միշտ էլ, ամեն գիշեր, ամեն գիշեր։ Կութի պես գիշերները գունագեղ են, նաև Սոթքում։ Հրախ են վախում է, որ քնած զուգարան, ձիվանից 10 մետր, ասում բալա ջան, դուրը բացի գնա է, մի վախեցի, դու չես գալի հայաթը, չէ վախում է։ Ինչ ես դեպել եմ ու չի վախեմ, կյում եմ նեն սարի տակից խոտ բերեմ, իմ տեսողությունը միշտ լավ չի, ասում են նեհա թուրքն դեպորում ա զենք ծրկեն, ասում ես դու տնում ես, դու վախում ես, ասում են դիպա ինչ, ասում ես տնում չեն դրան։ Վախենում են մեծից փոքր, բա ինչու է անկախ Հայաստանի անկախ քաղաքացին իր տանը վախով քնում։ Ինչու մենք անկախ ենք, չէ, ես հավատում չեմ այդ անկախությանը, դակումենտով անկախ ենք, բայց իրականությունում անկախ ենք, չէ։ Սոթքում ցերեկներն ավելի անկախ են, ցերեկները փողոցներում ռուս զինվորականներն են շրջում, Թշնամին նրանց մոտ զուսպ է, կրակ չի բացում, հենց ռուսը ոտքը քաշում է, գյուղը լուսավորվում է Թշնամու կրակոցներից։ Լուսեր բարում են չրաղվա։ Կյանքի մեծ մասը Սոթքում է ապրել 85-ամյա քնքուշ տատը, 85 տարում ինչ ասես գլխով անցել է, բայց ամենամեծ ցավը հիմա է ապրում ու մեղավոր փնտրում։ Ոչ դու եք մեղավոր, ոչ մենք ենք մեղավոր։ Ով ամեղավար, ով ով ջուրը ծախեց, ենի ամեղավար։ Սև շունը ծախեց, բալակ էլ թուրին, ես շատ եմ անում, ով ծախեց ու կերան, կերան, հայերին էլ կերան, քոշկան ենք էլ է, միշտական քոշկան կլնենք, քոչ ենք ստուծ են դեն, ընդուծ են դեն, մեն ջայելները տարան կերան, ինչ տոնշեն։ Կացեք մեր ջահելներին տերեք, մեր տոնը նշենք երիտասարդներին։ Տոնել կնշեր, մատաղել կաներ քնքուշ տատը, եթե պատերազմում չպարտվեինք, եթե իր տան գլխին թուրքը չնստեր։ Տրամատրություն ինչ ունենք, ջահելներին դարի ընդոնցը տրեր ենք ցածր, մենք ստեն ինչ նշենք, նշելն են, որ հաղթանակ տանեն, այ ենքախ նշեմ։ Ենկախ ես ճաճալին կլնեմ խաղով, մատաղ կոնեմ,
Մինակ մերոն կախտանակը տանել, հաղթեն, թուրքեր մեր կշտից կշեն էթա, մեր խող ու ջուրը վերջեն։ Տատը հույսը չի կորցնում, մի օր էլ իրենց վրա լույս կբացվի, ինքն էլ եթե չտեսնի, թորները կտեսնեն։ Իմ ջայելներն եմ ուզում, մեկ էլ հաղթանակն եմ ուզում։ Լիլիթ Խալաթյան, Վրեժ Մարգարյան, Այլուր։